Մարտի 21-ից 22-ը ոստիկանության Եղեգնաձորի баժնի քրիական հետախույզները վետերանների հետ իրականացրած միջոցառման արդյունքում ապօրինի դիմрамиջոց պահելու, օկտագորցելու եւ վիրացնելու կասկածանքով Եղեգնաձորի Միկոյան փողոցի շենքերից մեկի բակում ձերփակալել եւ իր Honda Magna-ի ավտոմեքենայով հանդերց Եղեգնաձորի բաժին են տեղափոխել 58-ի մի տղամարդու Փաստի արտիվ նախաձեռնված քրիական վարույթի շրջանակերում իրավապահները մեխանայի սրահում հայտնաբերել են դեղնականաճովն չորացված մանրաց նուրքաշը 12 գրամից ավելի էր գազմած փաստաթղթերն ուղարկվել են վայոսդորի մարզային քնչական վարչություն հանգամանքները ծարзвиվում են Մարտի 26-ին կեսգիշերնանց ոստիկանության Եղեգնազորի բաժնի ապարեկապահակետային ծառայության ծառայողներն ապօրինի թմրաշրջանառությամբ զբաղվելու կասկածանքով Արենի գյուղի ղորտարաններից մեկի տարածքում ծերփակալել եւ Եղեգնազորի բաժին են տեղափոխել 47 եւ 30 ամյա երկու տղամարդու։ Իդենց վարած Ford Magnishi մեքենայով հանտերծ։ Նույն օրը նախաձեռնված քրյական վարույթի շրջանակներուն Ford-ի սրահում հայտնաբերվել են դեղնական աչաղուն շորացված մանրացված զանգվածներ։ Դեպքի արտիվ կազմ արդյունք Հանգամանքները նախաքննության առժվում են։ Մարտի 28-ի գիշերը նույնպես Եղեգնազորի քրյական հետախույզները ապօրինի թմբրաշրջանառության հերթական դեպքը բացահայտեցին։ Նրանք Արենի գյուղի ղորցանաներից մեկին մոտ զերփակալեցին եւ իրենց վարած օփել մագնիշի մեքենայով հանդերձ ոստիկանության Եղեգնազորի բաժին տեղափոխեցին 29-ն եւ 36-ի՝ երկու տղամարդու։ Նույն օրը մեքենայի խոզարկությամբ հայտնաբերված դեղնականաչովուն չորացված մանրացված զանգվածով փաթեթ 5 գրամից ավելի քաշով եւ մոխրացված հետքերով VARTO-ն հայտնել է, որ հայտնաբերվածը ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ Տղամարդիկ եւ գազմավասփաթաթղթերն ուղարկվել են մարզային քննչական վարչություն հանգամանքները նախաքննության բարձվում են։ Ծանոթում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծագա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրական տվյալավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։